Ойра хоч жоохон тас нибанам дөөс мунаад гар яйтаха. Торнорос епотенс мецоцоноро. Ով է եղել իր գյադեն, որ քեզ մեքենայով խփել է, հա? Ինձ զանգինացին. Ես քանի տարեկան եմ? Սոցա բուրս չես հիշում? 90-ից լրացել է. Ոյ քորա. Բայց դու չկանեցար մամայիդ պաշտպանիր, այդ տղա։ Մի հատ քացով բենին իշնեիր։